շատ երկար չեմ խոսելու։ Իհարկե դեռ հարբած չեմ, դա կլինի մի քիչ հետո, բայց շատ հուզված եմ հիմա։ Հուզված եմ, որովհետև ես տեսնում եմ այստեղ կանգնած իմ աշակերտուհուն և այն հուզիչ բառերը, այն ամենը, ինչ որ նա իսկապես ստացել է այս դպրոցում, դա մոռանալ չի կարելի։ Այս դպրոցը մի կենդանի օրգանիզմ է, որը չի կարելի տրորել։ Ես ունեցել եմ շատ տնօրեններ, բայց Նատալիա Գարիևնան ամեն ինչը վերափոխել է, նորովի է ներկայացրել, դա դարձել է մի ընտանիք, ոնց որ առաջ էին ասում, один за всех, все за одного, այդ ամենը մեր դպրոցում կա։ Մենք իրար համար ապրում ենք, մենք շնչում ենք մի շնչով։ Եվ թույլ տվեք այսպես ավարտեմ իմ խոսքը։ Վաղը ամսի 9-ն է, հաղթանակի օրը, բայց եկեք այսօր համարենք մեր փոքրիկ հաղթանակի օրը և այդպես առաջ գնանք։ Շնորհակալություն բոլորիդ։